Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը երեկոյան հայտարարել է ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակի մոտ նստածույցը դադարեցնելու մասին եւ որ փոխում է պայքարի ձևը։ Հայտարարությունից անմիջապես հետո Բեգլարյանը հեռացել է ՄԱԿ-ի գրասենյակի մոտից։ Հիմա լսենք նրա Facebook-ի ուղիղ եթերից մի հատված։ Մենք որոշել ենք նստածույցի եւ բողոքի ակցիաների այս տարբերակը, այս ձևաչափը փոխարինել մեկ այլ ձևաչափով ամեն երեկո ժամը 7-ից մի քանի ժամ շարունակ այստեղ կհավաքվենք, մտքերի փոխանակում կիրականացնենք, տեղեկություններ կփոխանակենք եւ նաեւ կպլանավորենք մեր հաջորդ օրերի անելիքները։ Իսկ օրվա ընթացքում բոլորս մեր գործերով մեր աշխատանքային պարտականությունները կկատարենք, որպեսզի ավելի արդյունավետ կերպով օգտագործենք ժամանակը եւ մեր ունեցած ներուժը եւ դրանով նաեւ աջակցենք Արցախի այս իրավիճակի թոթափմանը։